այո, բոլշևիկ է, նա բոլշևիկյան գաղափարախոսության կրողն է, բայց նա այդ կուսակցության, կոմունիստական կուսակցության այն թևն էր ներկայացնում, որտեղ ազգային հայացքները ավելի գերակշռող էին, եւ գուցե այդ առումով նրա կողքին կարելի է Ստեփան Շահումյանին առանձնացնել, որոշ չափով նաև Սուրեն Սպանդարյանին, ովքեր հակահայկական կոնկրետ գործողությունների մեջ առանձնապես որևէ կերպ չեն նշմարվում եւ ավելի տվյալ ժամանակաշրջանի գաղափարներից ազդված մարդիկ են, բայց միշտ ազգային հարցը կարևոր են համարել իրենց օրակարգում, եւ պատահական չի, որ խորհրդային անվանակոչումներով անձանց մեջ, եթե մենք նայում ենք ընդհանուր պատկերով, ապա հենց այս երեքի անուններով անվանակոչված տեղանուններն են, որ մնացել են առավել եւս երկուսի՝ Միասնիկյանի եւ Շահումյանի, որոնք նաև մի քանի տեղանուն են իրենց անունով կոչված։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։